Անուս Արմինե, Արմեն Ներսիսյան։ Հանդիպումը կայացավ, վերջապես կայացավ, երրորդ օրն այսօր արդեն։ Դե սպասումները մեր չարթարացան իհարկե, որովհետև ոչ մի նորմալ պատասխան չեղավ, խոստացան, որ որոշ հարցերի պատասխաններ կփորձեն պարզել, որոշ տեղաշարժ սպասում ենք, փորձենք ես անգամ հավատալ, վստահել, փորձենք, տեսնենք ինչ կլինի։ Մենք պայքարում ենք, մենք պայքարելու ենք մինչև վերջ, մինչև մեր երեխեքը կորան, հասկացեք։ Մենք գիշերն ընկել ա, մարդիկ հանգստանում են, բայց մենք չունենք հանգիստ։ Մենք հանգիստ չունենք, մենք մեր երեխեքին ենք ուզում, մենք մեր երեխեքին ենք գրկել ուզում, կարոտել ենք, հասկանում ենք, մեր երեխեքից տեղեկություն չունենք, մեզ ուրիշ ոչինչ պետք չի, մեզ մեր երեխեքն են պետք, բան չունեմ ուրիշ ասել։ Այսօրվա մեր հավաքվելու պահանջը այն է միայն մեկը, որ երբ են վերադառնալու մեր գերիները։ Այսօր մենք դրա համար ենք հավաքվել, քանի որ գիտենք, որ մեր գերիները այնտեղ են, մեր գերիները պառապում են, մենք օր ու ժամ ենք հաշվում, որ մեր գերիները գան, հասնեն մեզ։ Այսօրվա մեր միակ պահանջը այդ է։ Սակայն մենք դրական պատասխան չստացանք պարոն նախարարից, որովհետև ինքը ասում է, մենակ խաղաղության պայմանագիր լինի, դրանից հետո մեր գերիները կգան։ Իսկ արդյոք հարց, երբ ա լինելու այդ խաղաղության պայմանագիրը։ Եվ ով ա պատրաստ այդ խաղաղության պայմանագիրը կնքի, որ մեր գերիները գան։ Մենք բոլոր կառույցներին դիմել ենք, և ԱԱՀ, և ամեն տեղ, ցավոք սրտի ոչ մեկից դրական պատասխան չունենք, բայց մենք պայքարում ենք ու պայքարելու ենք այնքան, մինչև մեր բոլոր գերիները հետ վերադառնան։ Չի բավարարել Սուրեն Պապիկյանը այսօր պատասխանը։ Կարելի ասած ոչ, ինքը ընդամենը խոսք է տվել, որ ինչ որ մի բան կանեմ։ Մենք իրան հարցրել ենք, այս մեկ, այն մեկ, ինքը ասեց, իմ ուժերի ներքով ես ինչ որ մի բան կանեմ, կփորձեմ ինչ-որ բանով օգնած լինեմ։ Հիմա մենք սպասում ենք դրան։ Հա, հանդիպումը վերջապես կայացավ, վերասը արդյունք տվեց, ոչ մի արդյունք էլ չտվեց, բացարձակ, մենք չենք էլ սպասում ինչ-որ արդյունքի, որովհետև մեզ ամենակարևոր ու ցավոտ հարցը մեր երեխաներն են, որ մեզ հետ տան մեր երեխաներին, մարդիկ մեր երեխաների տեղը չգիտեն, ոչինչ էլ չգիտեն, իրանք պատասխանը ստույգ տալիս են, որ չգիտեն ոչ մի բան, մեր հետ կապված չի, կապված է բնականաբար Ադրբեջան կողմից, այդ հարցը իրանց միջոցով պիտի լուծվի։ Ուրեմն խոսեցինք, ամեն մեկին խոստացա, որ առանձին հանդիպում կունենա, և խոստացա, որ մեր հուզիչ հարցերին մասամբ կպատասխանի, կփորձի օգնի, տեսնենք ինչքանով ճիշտ կասի այս անգամ, քանի որ մենք մայիսի 2-ից էինք սպասում ու նոր ա կայացել հանդիպումը, մի քիչ թերահավատորեն եմ մոտենում ես, բայց մի քիչ էլ հույսով, տեսնենք այս անգամ գոնե մի որոշ չափով մեր հարցերին լուծում տվացվի։ Վայ, շատ էինք, չեմ կարող ասել, երևի մոտ 60 ավել, երևի ավել։ Դե հիմի երևի հա, ինքը ասեց, որ մեկն ա ուզել իմ հետ հանդիպի, չեմ հանդիպել, հիմա որը կուզի, թող բանանի, զանգի, պայմանավորվի, հանդիպումը կայացնենք։ Դե ես համարը վերցրել եմ, եթե իմ հետ մեկը կգա, շատ ուրախ կլինեմ մեր ծնողներից, ինձ կարծում եմ եւ կգա էլ, եթե չէ ես հաստատ եկող եմ, ես լիքը հարցեր ունեմ իրան տալու, առավել եւս լավ, երեխաների տեղը չգիտի, ընդունեցինք, երեխաների տեղը չգիտի, բայց ինձ ուզում ա մի հարց, իմ երեխայի գլուխ ուտող, իհարկե ես իմ երեխային սպասում եմ, բայց տարան իմ երեխային կորցրեցին այն մարդիկ, որոնց զորամասից հանվել ա, բերվել ա, նստացվել այս պներ նախարարությունում, այսինքն բարձր պաշտոնի, ես ուզում եմ հասկանամ, ես ինձ, ես անձամբ ես ինչ հանցանք գործեմ, որ ես էլ մտնեմ պներ նախարարություն աշխատեմ, ոչ մի աշխատանք էլ չի տարվում, ասում ա էս ա, էն ա, էն ա, բայց ոչ մի իր ասած բանը չի գործում, ոչ մի բան չի գործում, ոչ մի կառույց, ոչ մի մեր երեխաներով չեն զբաղվում, իրանք միակ բան են ասում, Ադրբեջանը չի տալիս, Ադրբեջանը չի ասում, Всё, это Ադրբեջանը։ Լավ է, այդ Ադրբեջանն էլ կար։ Այդքան կարն է, իմացանք նաև որ անդրադարձ է եղել մասունքներին, հա, դնդներին, այդ հա անդրադարձ եղավ, դե
ինչ պիտի ասի։ Շատ բաներ իր համար երևի թե առաջ անգամ էր ինքը լսում նորություններ, իր համար առաջ անգամ էր լսում։ Ոչ մի բան էլ ինքը չի կարա ասի, ինչ պիտի ասի։ Ախր էտի իրավասության տակ չի, որ ինչ-որ բան ինքը կարենա ասի, հասկանում եք։ Էտի, հա, հասկանում ենք, ինքը չի կարա դրան ինչ-որ, բայց փորձ, ասես փորձեմ օգնեմ։ Շատ բան խոստացա, որ կարողա օգնի, հուսանք, որ կարողա օգնի։ Իսկ արդեն հերթագրումներ կան, օրինակ, որ նշում եք անհատական հանդիպումներ, արդեն իսկ ցուցակ գործնողները դիմեն։ Չէ, դեռ չէ, որովհետև բոլորս միանգամից դուրս եկանք, բայց մենք կզանգենք այդ մարդուն, որի համարը մեզ տվեց։ Մենք կզանգենք օր ու ժամը կպայմանավորվենք, եթե հերթով կընթունի, ինձ թվում է։ Շնորհակալություն։ Խնդրեմ։